Մենք որ բան ենք ծախում, ջոկը մենք ամենալավն ենք ծախում, կեշը մենք ենք ուտում, գյուղացու կյանքը այդ ձևի է։ Գյուղացին տակի ղրունթուդի ուտի, քաղաքեցին լավ ուտի ապրի։ Հիմա քաղաքեցին եկել այ շրջապատում գյուղը մանարի, 400-ից ավել տուն կա սարքած, երևի 10 տուն գյուղացուն կլի, մնացը քաղաքեցի լավ եք անում, եկել եք, ապրեք, շենցրեք, բայց որ հավաք արեմ 25 օրյա, առաջինը իմ վիրավոր երեխու անունն էլ կա ցուցակի մեջ, իմ երեխեքն են գնում պոստ պահում։ Այս ամառն ուզում վախնա ցավը տամ, ես տեղի մի անկյուն չունեմ։ Որ մենք չենք կարող մեր ուժերով մեզ մատուն սարքենք։ Կառավարությանը նամակ ուղարկում եմ եւ արխիվային բաժին ա գնում։ Եւ ճղում են, գցում արպախ, թուղթ են հավաքում։ Ինչքան դիմել են կառավարության, եւ կարող է գուցե նամակը որտեղ հասնի, ինչ որ արդյունք տա։ Բայց նամակը չի հասնում։ Նամակ ընդունելություն չկա, քիչ ընդունելություն կա։ Հերթագրվես, գնաս ու քո խնդիրն ասես, գուցե մեկը օգնում է, կամ ասում է՝ «Խի ես եկե»։ Ընդունելություն չկա։ Իմ տղայի պատվոգրերն ա, հա, իմ տղայի մեդալներն ա, որ իզուր չի կռվել մեր Արցախ հողի համար, էս նվերիս պատվոգրերն ա, որ նվերս մասնակցել ա, իրա պատվոգրերով եկել, շնորհակալագրերն ա, որ տվել են իմ նվերին, այդ ձեռքից վիրավորին, էս էլ Արցախից են տվել, մենակ մի անունն ա մնացել մեր Արցախ հողից։ Էս էլ անունն ա մնացել, երկու մեդալը, մեկ էլ նամակները։